Բաբայան, հանուն ինչպիսի Հայաստանի եք ձեր ընտրությունը կատարել։ Հանուն բարեկեցությունը որպես գերակայող արժեք դիտարկող, իրավունքը մշտապես գերակայող արժեք դիտարկող, մարդասիրությունը որպես անսակարկելի արժեք դիտարկող, փոփոխություններ բերող եւ իրապես ուժեղ Հայաստանի։ Հավատում եք հաղթանակին։ Այո։ Հայաստանի ապագան ինչպես եք պատկերացնում։ Հայաստանի ապագան պատկերացնում եմ որպես ֆանտաստիկ մի երկրի ապագա, որովհետև թե մեր հասարակությունը, թե մեր Հայաստանի Հանրապետությունը դրան առավել քան արժան է։ Բայց իսկապես ամենաառաջնային հարցը, որ պատկերացնում ենք, դա բարեկեցությունն է, որ պետք է մեր հասարակությունում այլևս որպես խնդիր չլինի։ Իսկապես մեր հասարակությունը դրան արժանի է։ Խաղաղությունը պետք է լինի որպես իսկապես ելակետային մոտեցում, որին իրապես հավատում ենք, եւ նույնիսկ դուք գիտեք, որ նաեւ հայտարարություն էլ է հնչել, որ մենք նույնիսկ երաշխավորում ենք, որ այն լինելու է։ Իսկ ինչպիսին է լինելու շարքային հայ քաղաքացու կյանքը, ինչպես է փոխվելու կյանքը։ Պետք է լինի հենց իրապես շատ կարևոր եք ասում, կյանքը պետք է լինի փոփոխված։ Պետք է լինի փոփոխված, որտեղ վերջինս զգա պետության հոգածությունը ամեն օր եւ ոչ թե պարզապես բառերով, այլ իրական գետնի վրա փոփոխություններով, կոնկրետ ծրագրերով, որոնց ելակետը, կրկին եմ ուզում նշել, պետք է լինի բարեկեցության ապահովումը։ Մենք չպետք է Հայաստանի Հանրապետությունում ունենանք ծայրահեղ աղքատության մեջ գտնվող հայրենակիցների, նշված խնդիրը պետք է լուծվի եւ կարող է լուծվել։ Սա ես եմ շնորհակալ։